Հանգստ Club նախագծի մասնակից դերասանուհի և երգչուհի Զառա Սահակյանը հրապարակել է նոր լուսանկարների շարք հանգստից, որին գրել է Սամր, թայմ, հավերժ, ես քո ֆանն եմ, ծով։ Նշենք, որ դերասանուհու հիմնական զբաղվածությունը Women's Club-ի հումորային հեռուստանախագծում է, իսկ վերջերս դերասանուհին նաև ներկայացրել էր իր հեղինակային «Զառանցանք» մոնոներկայացումը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։